Հարգելի գործընկերներ, նախորդ անգամ ես արդեն մեր դիրքորոշումը հայտնել եմ եւ տեխնացուների վերաբերյալ նրանց մասնագիտական կարողությունների եւ իրավաբանական համայնքում նրանց բարձր տեղի վերաբերյալ ուստի եւ նրանցից որևէ մեկի ընտրությունը այս պարագայում կհամարենք միանշանակ դրական, անկախ նրանից, թե նրանցից ով կընտրվի, որովհետև երկուսն էլ բավականին լուրջ պրոֆեսիոնալներ են եւ մեծ հարգանք են վայելում իրավաբանական համայնքում, ոչ միայն իրենց մասնագիտական գիտելիքների համար, այլ նաեւ իրենց մարդկային որակների համար եւ նաեւ այն աշխատանքի, որ մինչեւ այսօր իրենք իրացրել են Հայաստանի Հանրապետությունում իօքուտ մեր պետականության։ Իհարկե տարբեր բնագավառներում է եղել այդ աշխատանքը, բայց երկուսի աշխատանքն էլ միտված է եղել պետականության զարգացմանը։ Միևնույն ժամանակ պարզապես կուզենայի հավելեմ իմ նախորդ ելույթին, որ այն, ինչ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել վերջին 3 տասնամյակի ընթացքում, հատկապես դատական իշխանության կայացման բնագավառում, միանշանակորեն չի կարելի ասել, որ ազնիվ հայլեր են եղել դատական համակարգը կայացնելու, որովհետև տարբեր իշխանության պայմաններում յուրաքանչյուր իշխանությունը ձգտել է կազմակերպել դատական իշխանությունը այնպես, ինչպես որ ինքն է գտնում իրեն հարմար։ Եվ ցավոք սրտի, դուք էլ բացառություն չեք, եւ ձեր մոտ էլ ես չեմ տեսնում ազնվությունը դատական իշխանությունը իրապես կայացնելու համար եւ անկախ դատական համակարգ ստեղծելու համար։ Այդ ազնվությունը նաեւ չի տեսնում մեր հասարակությունը, մեր հանրությունը, որովհետեւ դուք ձեր անհասկանալի երբեմն անկազմակերպ քայլերով ոչ թե ուղղել եք դատական իշխանության համակարգի կայացման քաղաքականությանը ձեր քայլերը, այլ ընդհակառակը քաոսի եք վերածրել այն, ինչ որ մինչև այդ կազմակերպված էր, բայց կազմակերպված էր որոշակի շահերի սպասարկման համար։ Հիմա դուք քաոսի եք տարել, որ ոչ մի շահ որպես այդպեսին չի սպասարկում, կամ չգիտեմ, տարաբնույթ շահեր է սպասարկում եւ չկա կազմակերպվածություն։ Այսինքն դուք ձեր օրենսդիր աշխատանքը փոխանակ օրենքները ճիշտ ընդունելու միջոցով այնպես կազմակերպեիք, որ դատական իշխանության անկախությունը երաշխավորեիք եւ գործադիր իշխանությամբ էլ չմիջամտեիք դրան, դուք ինչ-որ ցակցրի որոշումների միջոցով, դա լինի օրենսդրական ակտերի միջոցով, քաղաքական հայտարարությունների միջոցով, կազմականդել եք առանց այնել վատ վիճակում գտնվող դատական իշխանությունը։ Ուստի ես ցավոք սրտի եմ ասում, ես անձամբ հույս չունեմ, որ ձեր իշխանության պայմաններում մենք կարող ենք ինչ-որ մտքի ծայրով անգամ մտածել դատական իշխանության առողջացման մասին, այլ չեմ խոսում պետական ապարատի մյուս բնագավառների առողջացումների մասին։ Միգուցե դա ձեր մեղքը չի, չեք պատկերացնում արդարադատությունը ինչ է նշանակում, չեմ ասում ձեզնից առանձին մարդիկ, առանձին մարդիկ գիտեմ, որ պատկերացնում, բայց ձեր հավաքական գիտակցությունը արտահայտված քաղաքականության մեջ չի պատկերացնում դա։ Ես կուզենամ, որ դուք դա չպատկերացնեք, այսինքն ճիշտ արտահայտված լինեմ, հա, չպատկերացնելու մեղավորությունը ճիշտ լինի, քան թե դուք դիտավորությամբ դա անեք, որովհետև եթե դուք դա դիտավորությամբ եք արել կամ շարունակում եք անել, երբեմն կարելի է նկատել հանցակազմի տարել դրանց ներսում։ Ուստի եւ հիմա էլի մեկ անգամ եւս խնդրում, հորդորում եմ ձեզ, որ եթե չեք կարողանում դատական իշխանությունում դրական փոփոխություններ կատարեք, ապա գոնե մի քանդեք այն, ինչ որ կա, որովհետև ավելի լավ է վատ իշխանություն, քան դրա բացակայություն, ավելի լավ է վատ կարգ, քան քաոս։ Ինչ վերաբերում է լավ կադրերին դատական իշխանություն ներգրավելու պրոցեսին, միանշանակ այս բնագավառում պետք է ավելի բարձր առաքելություն դրսևորեք եւ առաքինություն դրսևորեք, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում մենք կադրային մեծ բազա չունենք իրավաբանության բնագավառում, նաեւ մնացած բոլոր բնագավառներում։ Երբ որ մենք գտնում ենք լավ կադրեր, արհեստավարժ մասնագետներ, նրանց պետք է բռնենք, համոզենք, բերենք պետական ապարատ եւ մասնավորապես նաեւ դատական իշխանություն, եւ թույլ չտանք, որ լավ կադրերը հիասթափվեն պետական ապարատից եւ թողնեն գնան մասնավոր ապարատում, հա, մասնավոր ոլորտում աշխատեն։ Դրա համար պետական մտածողություն է պետք բոլորիս
բոլորիս համար, բոլորիս խոսք սուղված է բոլորիս, և եթե հնարավորությունը մեկ անգամ ընձեռնվում է, ապա պետք է անպայման օգտվել այդ հնարավորությունից։ Դուք 20 օր առաջ չօգտվեցիք այդ հնարավորությունից, պատճառ բերեցիք, որ կադրերը իհարկե շատ լավ են, բայց քանի որ բարձրագույն դատական խորհուրդն են ներկայացրել և բարձրագույն դատական խորհրդի անդամն էլ, ղեկավարն էլ ձեր սրտով չէ, ապա դուք դեմ եք քվեարկում կամ չեք մասնակցում քվեարկությանը, որը որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում, որովհետև հիմա էլ է բարձրագույն դատական խորհուրդը ներկայացրել այս մարդկանց։ Եվ հիմա, եթե դուք դրականորեն քվեարկեք նրանց որևէ մեկի օգտին, կնշանակի, որ դուք ձեր ասած նախկին խոսքը փաստորեն մոռացել եք։ Դրա համար ես կխնդրեի, կարող եք հետ տալ ձայնագրությունը, լսել ձեր խմբակցության ղեկավարի խոսքը։ Դրա համար ես կխնդրեի հայտարարություններ անելիս, հատկապես այնպիսի զգայուն ոլորտի հետ կապված, ինչպիսիք դատական իշխանությունն են, մի քիչ ավելի զգուշավորություն ցուցաբերել, որովհետև դա է պահանջում պետական մտածող մարդու վարքագիծը։ Շնորհակալություն։